Մաքսիմալ լայն աշխարհայացք ունենալը շատ կարևոր է բոլորի սանձնային զարգացման համար։ Մեր կրթական YouTube-յան ալիքում ես ժամանակ առ ժամանակ կհրապարակեմ վիդեոներ, որոնք նվիրված են ընդհանրապես աշխարհայացքի լայնացմանը։ Ես աշխատում եմ Render Forest-ում, որը ՏՏ ընկերություն է Հայաստանում։ Վերջին տարիներին մեզ հաջողվել է հայրենադարձել աշխատակիցներ Ամերիկայի Միացյալ Նահանգներից, Բրազիլիայից, Ռուսաստանից եւ շատ այլ երկրներից։ Այդ թիմակիցները վերադարձել են հետ Հայաստան, ինտեգրվել մեր կյանքին։ Ցավոք, նաև մենք ականատես ենք լինում, թե ինչպես են շատ լավ մասնագետներ հեռանում Հայաստանից։ Այն հույսով, որ դրսում ավելի լավ է։ Իհարկե, շատ կարևոր է, որ բոլորս փորձ հավաքենք ու աշխատենք դրսում։ Դա օգնում է, որպեսզի լայնացնենք մեր աշխարհայացքը։ Սակայն մեր մտահոգությունն այն է, որ անիրական սպասելիքներով որևէ մեկը մեր երկրից չհեռանա։ Ու հենց այդ նպատակներով է նկարահանվում այս վիդեոների սերիան, որ ցույց տա իրականությունը, քանի որ կան թե գնացողներ, թե ետ եկողներ, իսկ որոշումը ձերն է։ Լիբանանի քաղաքական պատերազմի ժամանակ մենք Տիգինս եւ ես ամուսնացանք եւ մեղրամիսի եկանք Իտալիա, Ավստրիա։ Եվ այսօր 46 տարի է ինչ մենք ապրում ենք Ավստրիայում։ Բժշկականի սովորելու ընթացքում արդեն ինչ-որ նպատակներ կային, որ դրսում նաև փորձես ուսումը շարունակես, որտեղ տեսնում ես, որ ինչ-որ բնագավառներ կան, որ մեր մոթերի է զարգացած ու կարելի է դրսում փորձել։ Այնպես ստացվեց, որ ընդհանուր ծանոթի միջոցով կարողացա այստեղ ընդունվել Զալցբուրգի բժշկական համալսարանը ասպիրանտուրա շարունակելու, նաև միաժամանակ գիտաշխատող աշխատելու տեղի նյարդաբանական կլինիկայում։ Ես Նելին եմ, տեղափոխվել եմ Վիեննա մոտ 1 տարի առաջ, ուսումը շարունակելու նպատակներով։ Պլանավորում եմ ստանալ մագիստրոսի կոչում մոտ 1 տարուց, ուսանք։ Միաժամանակ այստեղ աշխատում եմ տեխնոլոգիական ընկերությունում, իրենց sales եւ marketing բաժնում։ Ավստրիան դա տարածքով փոքր, բայց հնարավորություններով մեծ երկիր է։ Առաջին անգամ այստեղ ճամփորդելուց թվում է, թե գալիս ես փոքր երկիր, սակայն հայտնվում ես մի վայր, որը անվերջ բացահայտելու պոտենցիալ ունի։ Մոտ 3.5 ժամ անդադար թռիչք ու մենք Վիեննայում ենք։ Այս վիդեոյի ընթացքում մենք կզրուցենք տեղի հայերի հետ։ Ինչպես նաև ես ցույց կտամ մեր ծախսերի համեմատականը, որովհետեւ հնարավոր լինի պատկերացնել կյանքի որակների ու արժեքների տարբերակումները Ավստրիայի եւ Հայաստանի միջև։ Ավստրիայում հենց աշխատել եմ արտգործնախարարությունում, աշխատել եմ Զալցբուրգի համալսարանում, մասնագիտությամբ data scientist եմ։ Իրոք շատ կարևոր է մարդ դրսում փորձ ունենա, որովհետև եթե չունես, դա քո համար վերացական ինչ-որ երևույթ է, որ դրսում շատ հնարավորություններ կան, շատ փայլուն է ամեն ինչ, մինչդեռ դու գնում ես այնտեղ ու տեսնում ես, որ այդքան էլ չի։ Շատ կարևոր եմ համարում բոլորի համար նախ եւ առաջ այդ comfort zone-ից դուրս գալը, այսինքն այս դեպքում երկրից դուրս գալը։ Դա ես արեցի շատ փոքր ժամանակ, երևի 18-20 մինչև տարեկանս, այդ process-ի մեջ էի, ուրեմն միշտ կարծում էի, որ սենց յուտոպական, դրսում շատ ուրախ է, դրսում հնարավորությունների աշխարհ է եւ այլ, դուրս ես գալիս ու տեսնում ես, հոպ, ոչ, դրսում շատ ավելի կրկնակի պայքար է, քան ուր որ ես դու։ Ու այդ կրկնակի պայքարի ժամանակ դու շատ բաներ ես սովորում, հենց դա էլ եղավ իմ հետ, որպես մասնագետ, որպես մարդ, որպես ապրող էակ, դու իրոք ինչքան շատ է այդ challenge-ը, այդքան շատ է սովորածդ, չէ՞։ Շատ ուռճացված պատկերացումներով գնացել եմ, շատ մեծ սպասելիքներով, որ ես գնում եմ միտեղ, որտեղ Ֆրեյդը, Յունգը աշխատել են, ապրել են, իրանց համալսարան եմ մտնելու, շրջելու, այնտեղ եմ աշխատելու ու հենց մասնագիտությամբ էի աշխատելու, շատ ոգևորված էի։ Երևի թե ոգևորությունը մի քիչ խանգարեց, որովհետև եթե շատ adekvat գնահատեի, թե ուր եմ գնում, մի քիչ ավելի հեշտ կլիներ ինձ։ Այստեղի մեր պայմանները շատ լավ են, ընդհանրապես աշխատողի համար։ Սակայն երթալով շատ դժվարանում է մանավանդ հայաստանցիների համար, որոնք ավաստանյալի իրավիճակ են թիմել, պատասխանում են իրանց ուղարկում են դու։ Որոշները չեն ուզում Հայաստան մնալ, շատ պատճառներով։ Կարծում են, որ դուրս որ երթան, իրենց համար ավելի հեշտ է լինելու դուրս ապրելու։ Եթե իրենք իրապես այդտեղ ասենք, այստեղ պիտի կային 2-3 հազար եվրո պիտի շահեին, որ դժվար է այդպիսի գումարներ։ Սակայն մասնակիցներ են IT ոլորտում, տարբեր ոլորտներում կարող է հույսեր ունենան, որ արտասահմանում է։ Ես կարծում եմ, որ եթե կարելիություն ունեն այդ նույն կորձը, որ այստեղ ստանալու են այդ գումարը, կարողանան Հայաստանից անել ավելի նպատակահարմար է ամեն տեսանկյուններից։
Նախ այդ գումարները Հայաստանում կմնան։ Իրենց հանկիստ յանքը գաբրեն իբրև հայ, որովհետև հայաստանցիները կապված են Հայաստանի ոճին, առօրյային, դա ժամը 10-ին կորձի երթալու եւ այլն եւ այլն։ Ասոնք ամբողջ բաները որ այստեղ չկան։ Այստեղ ժամը եթե 7-ին կամ 8-ին կորձի չլինես եւ այլն եւ ուրիշ շատ անշուշտ թրական բաներ կան այստեղ։ Ընդհանրապես որոշեցի ֆինանսական համեմատական տալ ամեն ինչին, որը թափանցիկ կներկայացնի գնային տարբերակումները։ Շատերը գիտեմ գնում են Եվրոպա այն հույսով, որ տվյալ բարձր աշխատավարձները ծախսելու են նույն կերպ, ինչ Հայաստանում։ Սակայն իրականությունը սա է. երբ բյուջետային ավիաուղիներով գնում եք Ավստրիա մեկնելու եւ վերադառնալու տոմս 70 եվրոյով, պետք չի սպասել, որ երկրում ամեն ինչ մատչելի է լինելու։ Օդանավականից դեպի կենտրոն հասնելու համար մենք վերցրեցինք տաքսի, որը արժեցավ մոտ 55 եվրո։ Դա ավելի թանկ էր, քան Երևանից Վիեննա մեկ անձի համար ավիատոմսի արժեքը։ Այնուհետև տեղի հայերից իմացանք, որ կա շատ հարմարավետ փոխադրման միջոց՝ Արագընթաց էքսպրես գնացք, որը օդանավականից դեպի կենտրոն ձեզ կհասցնի 12 եվրոյով։ Երբ որ կա բարձր աշխատավարձ, միշտ ակնկալեք, որ կյանքը այդ երկրում թանկ է լինելու։ Կյանքի թանկ լինելը սկսվում է հենց առաջին պահից, երբ որ մտնում ես Ավստրիա։ Եվրոպայում եթե աշխատում ես, շատ նորմալ աշխատավարձով, նորմալ աշխատանքի ես անցել։ Եթե ցանկանում ես օրինակ գնալ, չգիտեմ, ռեստորան ժամանակ առ ժամանակ, ջիմ փաթեթներ ունենաս, լողի գնաս, կամ օրինակ դահուկային սպորտն է շատ տարածված Եվրոպայում, հա։ Նամանավանդ Ավստրիայում դա շատ մեծ ծախս է։ Եվ եթե ուզում ես այդ ամեն ինչից օգտվես, նախ շատ երկար ճանապարհ պիտի քշես, որ հասնես մի կետից մյուս կետը, հետո շատ մեծ գումար պիտի ծախսես, որ դու կյանքի տարբեր կողմերից օգտվես, տարբեր փորձառություններ ձեռք բերես։ Ակնհայտ են կարծում եմ, երբ որ դու Հայաստանից այդ ջերմ արևով լի երկրից տեղափոխվում ես այստեղ, որտեղ մարդիկ ավելի լուրջ է, եղանակը ավելի սառն է, բայց կարծում եմ այստեղ էլ իր գեղեցկությունը ունի, որովհետև մարդիկ ունեն հատկանիշներ, որը ես կարծում եմ հայերը կարող են իրենցից սովորել։ Հայաստանի ամենամեծ բենեֆիթը, որը ես ամենօրյա իմ կյանքի մեջ զգում եմ, դա հասանելիությունն է։ Ամեն ինչ քեզի ամեն վարքյան հասանելի է։ Ծառայություն լինի, այսինքն այդ ապահովությունն է։ Մի հատ օրինակ տամ։ Ամենաբարձ օրինակներից մեկը հեռախոսը փչացավ։ Դու կարող ես գնալ ինչ-որ մեկին տալ ու ասել, խնդրում եմ կսարքես։ Այնտեղ չկա այդ այնքան բյուրոկրասիա այնտեղ։ Պիտի գնաս այնտեղ, այստեղ, հարցս ես ապահով չեմ զգում այնտեղ։ Շատ քաշքշուկ է, շատ բյուրոկրասի շատ կա։ Այստեղ շատ անմիջական է, շատ հասանելի է։ Եվ այդ ապահովությունը իրոք կյանքի որակ է փոխում։ Հայաստանից ինչը կարոտացի, այդ մեր ջերմությունը, որ ոչ միտեղ չկա։ Շատ անգամ եղել է, որ գոլեգաների մոտ ինչ որ անծանոթ հայի ենք հանդիպել, առաջին անգամ զրույց ենք իրար հետ վարում ու իրեն թվում է, թե մենք ինչ որ բարեկամներ էինք, իրականում չէ։ Առաջի մի քանի ամիսը, նույնիսկ մի տարին շատ դժվար է ասել իրական պատկեր տեսնել, որովհետև ոգևորված ես նոր թարմ տեղ, շատ սիրուն է Եվրոպան, նամանավանդ Ավստրիան շատ սիրուն է ու իմ ամենասիրած քաղաքներից մեկն է Վիեննան։ Իսկապես չենք կարող չգնահատել։ Բնականաբար ոգևորվածությունը շատ բարձր էր եւ շրջել Եվրոպայում, տեսնել այլ մարդկանց, այլ մշակույթներ։ Իմ բախտը բերեց, որ ես միջազգային միանգամից մշակույթի մեջ հայտնվեցի։ Ուսանողների խումբ, աշխատողներ, ովքեր որ տարբեր երկրներից հավաքվել են ու ամեն օր մի նոր բան սովորում էին, մի մշակույթից մյուսի։ Լավ կողմը այն է, որ դու կարողանում ես ծանոթանալ մարդկանց հետ, որոնք տարբեր երկրներ են ներկայացնում, որովհետև այստեղ եկել են ուսանողներ աշխարհի բոլոր ծայրերից եւ ամեն մեկը ունի իր պատմությունը քեզ հետ կիսվելու եւ իր փորձը փոխանցելու մնացածներին։ Իմ երազանքներից մեկը, ինչը ես այստեղ հասունացեցի, դա այստեղի օրինակ հենց առողջապահական համակարգը, որը մեզ մոտ շատ բաց տեղեր ունի, օրինակ շատ կուզենայի այս մոդելը մեզ մոտ օրինակ ներդրել։ Չգիտեմ, նույնիսկ երազանք կա ունենալ հիվանդանոց այստեղի մոդելով, բայց մեր
ժողովրդի համար։ Եվրոպայում որ այստեղ չկա, այդ management-ն է, gear managed եղած այդ հանգամանքն է, որ դու գիտես, եթե ավտոբուսը գալիս է ժամը 10-ին, ուրեմն գալիս է ժամը 10-ին, հաստատ չես սպասելու մինչև 11։ Այստեղ մենք շատ սովորելիք ունենք Եվրոպայից։ Համակարգն է շատ լավ աշխատում, այսինքն ամեն ինչ ստեղծված է աշխատողի համար։ Ստեղծել են բոլոր պայմանները, որ դու մոտիվացված լինես աշխատելու, եւ եթե ինչ-որ խնդիրներ լինեն աշխատանքի հետ կապված, դու լինես պաշտպանված օրենքով, ու դա այստեղի առավելություն։ Այսինքն դու չունես այդ ստրեսը, հա, որ ինչ կլինի, ոնց կլինի, եթե հանկարծ, չգիտեմ, վաղ աշխատանք չունեմ, այդ հանգստությունը իրանց մոտ կա։ Անապահովության զգացումը այդ երկրում ինձ համար շատ խեղդող էր։ Ես ուզում էի հանգիստ ապրել, բավական հանգիստ միջավայրում ապրել, որտեղ որ ամեն պահի, երբ որ փողոց ես դուրս գալիս, դու չես սպասում, որ քեզ ինչ-որ մի ձև կարող են վնասել։ Մշակույթը մեր այստեղ այնպես է մեզ մեծացրել, եւ ես ինքս այդ մշակույթի ազդեցությունն եմ եղել, որ ես ցածր եմ ավելի իրանցից, ու իրանք ստիպում են քեզ մտածել եւ զգալ, որ դու ցածր ես իրանցից։ Վստահորեն կարող եմ ասել, որ այնտեղի հայերը առավել եւս հայեր, ովքեր բարեխիղճ աշխատում են, գիտնականներ են, բիզնեսմեններ են, չունեն առիթ իրանց բաց գալու։ Առաջին հիասթափությունը դա իրանց ծայրահեղ նացիոնալիզմը տեսնելն էր, որովհետեւ ամեն առիթի հստակ ցույց էր տրվում, որ դու ցածր ես մեզնից, դու արժեք չունես, նույնիսկ եթե շատ ավելի լավ ես աշխատում։ Գերմաներենի մի իմացությունը պարտադիր չէր, հա, ուսման աշխատանքի համար ու անգլերեն էր, ու այդ վերաբերմունքը, երբ որ դու դեռ նոր ուսանող չես տիրապետում իրենց լեզվին ու ստանում ես այդ վերաբերմունքը, դա արդեն շատ նորություն էր իմ համար։ Այսինքն, եթե դու լեզուն չես տիրապետում, դու կլինես չհարգված։ Ու դա շատ տեղերում ահավոր արտահայտված է լինում։ Նշեմ, որ որպես զբոսաշրջիկ մենք վերաբերմունքի տարբերակում չնկատեցինք։ Միգուցե քանի որ եկել էին գումար ծախսելու համար։ Շարունակելով մեր համեմատական ամփոփումը, նշեմ, որ ամենահարմար փոխադրման միջոցը դա մետրոն է։ Երբ որ առաջին անգամ օգտվեք մետրոյից, հնարավոր է շփոթվեք, քանի որ չկա որևէ տոմսի ստուգում։ Առաջին անգամ օգտվելուց մենք քայլեցինք այնքան, մինչև հասանք գնացքի վագոններին, չհասկանալով էլ թե որտեղ էր մուտքը։ Իսկ իրականում տոմսերի գնման տերմինալները մուտքից առաջ են։ Պետք է գնել տոմս եւ այնուհետեւ ուղղակի անցկացնել դակիչի միջոցով։ Աշխատանքում բաներ կա շատ եմ սիրում Եվրոպայի ու շատ երազում եմ Հայաստանում լինի։ Օրինակ, դիսցիպլինան։ Չես սպասում ժամը 9-10-ին, որ որևէ պետական կառույց բացվի կամ բանկ բացվի, ժամը 7-ից ամեն ինչ բաց է եւ օրը շատ շուտ սկսում ես, շատ շուտ ավարտում ես նաեւ աշխատանքը, դասերը։ Ավստրիացիները բավականին զուսպ են, այսինքն էմոցիաները այդպես չեն արտահայտում, ինչպես մենք ենք դա անում Հայաստանում, բայց միևնույն ժամանակ ավստրիացիները շատ աշխատասեր են, իրենք օրենքներին սիրում են հետևել, չեն խախտում, իրենք մտածում են իրենց շրջակա միջավայրի մասին, բնության մասին է շատ փող տանում եւ դա կարծում եմ այն կարևոր հատկանիշներից է, որ հայերը կարող են սովորել ավստրիացիներից։ Ես միշտ խուսափում եմ համեմատություն անելուց, որովհետև դու չես կարող շատ տարբեր երկու բաներ համեմատես։ Ինչքան էլ դու փորձես մտերիմ դառնալ այստեղի բնակիչների, այստեղի ընկերների հետ, միևնույնն է նրանք քեզ այդպես լավ չեն հասկանա, ինչպես քո շրջապատը Հայաստանում։ Սոցիալական պատասխանատվության մասին շատ կուզեմ խոսեմ, շատ բարձր է։ Մենք մի քիչ ավելի փակ ենք մտածում, մերը պահելու մասին ենք մտածում ու այդ կիսվելը մեզ մոտ չգիտեմ ինչի թույլ է զարգացած։ Ես շատ զարմանում եմ մեր գիտակցության մարդկանց, որ նման ցածր սոցիալական գիտակցություն ունենք։ Օրինակ, իրանց մոտ օգնել դիմացին, օրինակ, չգիտեմ, հագուստ նվիրաբերել, գումար նվիրաբերել, կրթության համար ինչ-որ մի բան անել, շատ բաց են կիսվել։ Ինձ դա շատ դուր է գալիս։ Նամանավանդ նրանց համար, ովքեր որ կարիքը ունեն, օրինակ մանկատներ, ծերանոցներ, իրանք շատ լավ են նայում իրանց բալիկներին, ծերերին, այն իմաստով, որ մենակ չեն թողնում, խնամում են։ Դարեցների համար շատ ավելի հանգիստ է, քան թե Հայաստան։ Հանգիստ պետք է ասել։ Երիտասարդների համար, բադանիների համար գալիությունները շատ են լավ մարզական կետնի վրա, լավ դպրոցական կետնի վրա եւ այլն, լավ գրթություն են ստանում։ Սակայն Հայաստանն էլ եթե մի քիչ լավ վաստակում ես, այդտեղ էլ նույն գրթությունը կարող ես ստանալ։ Առաջին շատ կարևոր բանը, որ հասկացա, որ մարդիկ ամենտեղ նույնն են։
Դա ինձ շատ դժվար էր հասկանալ, որովհետև Հայաստանում մի տեսակ փակ միջավայր է, որտեղ ստեղծում են պատկեր, որ դուրսը շատ լավ է, մարդիկ լավն են, ավելի դաստիարակված են, չեն խաբում, չեն վնասում իրար։ Երբևէ Հայաստանում չեմ մտածել, որ երեկոյան դուրս գամ, կարա վտանգավոր լինի կամ թաղամասեր լինի, որ ես խուսափեմ այնտեղ գնալ։ Միշտ էլ ընկալվելու եք որպես օտար։ Ինչքան էլ եթե նույնիսկ գերազանց իրապետես եւ իրենց լեզվին եւ իրենց առօրյայով նույնիսկ եթե սկսես ապրես, միևնույն է կլինես միշտ օտար։ Ես գոհ եմ իմ ստացած կրթությունից, որ ստացել եմ բժշկական համալսարանում, միակ թերությունը այն էր, որ նյութեր չունեինք, այսինքն շատ կարեւոր է ուսանողի համար հասանելի դարձնել նյութերը ու հատկապես եվրոպական հայտնի, չգիտեմ, ամստրագրերի նյութերը հասանելի լիներ ցանկացածի, լինի թե այն ուսանողների կամ սովորողների համար, ովքեր տիրապետում են օտար լեզուների, կամ էլ հենց մեր մարզերում, հա, մնացող ուսանողների կամ դպրոցականների համար հասանելի լիներ։ Գրթությունը մի հատ օբյեկտ է, որ ամեն օր դինամիկ փոփոխության մեջ է գրթություն հասկացողությունը։ Եվ ամեն երկրներում, ամեն դարբեր դեղերում մանավանդ արդի նոր տեխնոլոգիան օգտագործելով, կարելիությունները օգտագործելով մարդիկ երթալով նորություններ են մտցնում գրթության ոլորտում։ Նույնն էլ Հայաստանում պիտի կամաց անենք, ուզենք կամ չուզենք։ Այդ Հայաստանն էլ պետք է միասին քայլի այդ հեղաշրջումի մեջ կամ այդ քայլափոխի մեջ։ Չեմ այդ կապարին, որ երիտասարդի երթա արտասահման փորձ վերցնի, սակայն եթե Հայաստանում ինքը on-line հարցանց կարող է այդ ուսումը առնի, հետո 2-3 ամիսով կա այդ երգիր վերջին իր ասենք ավարտաճարը առնելու կամ իր ասենք բաները ներկայացնելու եւ այդտեղ էլ շփում ունենա այդ ժողովրդի հետ, որը լեզուն ինքը օգտագործել է այդ ուսումը առնելու, ես ավելի նպատակահարմար եմ տեսնում իմ կարծիքով։ Կյանքը իմ համար դա կարող է սուբյեկտիվ լինել, իմ տեսակի համար կյանքը անցնում է շատ ծեր, աուրան դա է։ Եթե դու գնաս որպես տուրիստ, հաստատ այդ չես զգա, որովհետև դու չես մտնում այնտեղի բյուրոկրասիայի մեջ, այնտեղի lifestyle-ի մեջ չես մտնում։ Դու գնում ես, տեսնում ես լիքը մարդիկ քայլում են, ասում ես, «Վաու, այս ինչ դինամիկա է, բան»։ Բայց խորքի մեջ, որ ապրում ես, տենց չի։ Այստեղ բայց կյանքը երում է։ Այստեղ շատ երիտասարդ է։ Ու ես անձամբ որ այդքան գնում գալիս եմ այդ ծերի կարգավիճակն ու երիտասարդի կարգավիճակը լուրջ զգում եմ։ 6-ից հետո կարող ես դուրս գալ ու մարդ չտեսնես փողոցներում։ Ու կապ չունի դա կենտրոնում ես, թե քո թաղամասում եւ այլն, մարդիկ սիրում են ավելի շատ տանը իրենց ազատ ժամանակը անցկացնել, այդքան ակտիվ չեն այդ առումով, իսկ Հայաստանում դու գիտես, որ նույնիսկ եթե գիշերը շատ ուշ դուրս գաս, այնտեղ դեռ ընտանիքներ, քո տարիքի մարդիկ կլինեն ու ավելի աշխուժ, ավելի շատ էներգիա կա։ Եթե 6:30-7-ին դուրս ես գալիս քաղաք, դժվար թե այդ զգացումը զգաս, որ ժամը 7-ն է։ Ավելի սենց սառն է, սենց ավելի մարդիկ նաև մարդիկ են սառնոտ ու լայֆստայլն է սառնոտ։ Այստեղ հակառակը մարդիկ են շատ գրագոտ ու դա թափանցում է ոնց որ լայֆստայլի վրա։ Ամենահետաքրքիր փաստը, որ քեզ քո մեջ նկատում ես, երբ որ նոր երկիր ես մեկնում, դա արդյոք այստեղ կան հայեր, արդյոք կա այստեղ համայնք, ում կարող ես դու գտնել, շփվել, ծանոթանալ։ Ինձ թվում է դա նույնիսկ ակնհայտ է բոլոր հայերի համար, որ ուր էլ մենք լինենք, ուր էլ գնանք, միշտ կգտնենք մեզ նմաններին, այդպես ասած։ Ու այստեղ էլ էր նույն իրավիճակը, երբ որ նոր էի տեղափոխվել իմ եղբոր հետ, առաջինը ինչ արեցինք, դա գտանք մոտակայքում հայկական եկեղեցին, որտեղ կարող ենք գնալ եւ ծանոթանալ տեղացի հայերի հետ, ովքեր որ արդեն երկար տարիներ այստեղ են բնակվում։ Շատ մեծ փախտ ունենք, որ մեր հայկական կյանքը այստեղ ընդհանրապես շատ մշակույթի տեսանկյունից տարբեր տեսանկյուններից հարուստ եւ ջոխ է եղել։ Մոտավորապես 8-ից 10,000 հայություն կա Ավստրիայում, որը ասենք բավական մեծ տոկոսը մեր Հայաստանից եկած եղբայրներն են։ Հայ համայնքը, որը որ Վիեննայում է հիմնադրված, մենք ունենք Մխիթարյան միաբանություն, ունենք եկեղեցական համայնք,
բավական ակտիվ, ունի բոլոր հարմարությունները դասավանդելու, դպրոց դառնալու եւ մշակութային կենտրոն դառնալու, բայց Զալցբուրգում չկար նման համայնք եւ նույնիսկ հայեր չէի գտնում։ Մի տարի ապրելուց հետո որոշեցի, որ պետքա դրոշով, հայկական դրոշով սկսեմ շրջել փողոցում, հույսով որ հայեր կտեսնեն ու միասին համայնք կփորձենք բացենք, այդպես էլ եղավ իրականում։ Արդյունքում մի քանի ամսում բացեցինք համայնք, որը դպրոց համայնք էր եւ մոտ 150 հոգու համախմբեցինք համայնքի շուրջ։ Ունեինք դասընթացներ լեզվի, պատմության, ազգային բարերի, բավական մեծ համայնք 2 տարի աշխատեց։ Այս պահին համայնքը ավելի մշակութային համայնք է եւ ավելի նամանավանդ լոկդաունի պատճառով ընդհատակ անցած։ Ես ցավում եմ ասելու համար, որ մեր օրերը իբրև հայ արտասահմանում համրված են։ Մենք միակ մեր հույսը պետք է լա հզոր, ուժեղ, ապահով Հայաստան, բավական աշխատանք կա դանելիք, այսինքն, բայց ասի ինձ համար ավելի կարևոր է տեսնել մեր նոր երիտասարդությունը, թուք եք Հայաստանի աբական։ Եթե Հայաստանը պիտի լինի ուժեղ, մեօր, ապահով, թուք եք։ Լավագույն մասնագետները գալիս են դուրս այն մտքով, որ այստեղ աշխատավարձն է ավելի լավ կամ չգիտեմ պայմաններն են ավելի լավ։ Դա իրոք իլյուզիա է։ Բայց ես խորհուրդ եմ տալիս այդ իլյուզիայով հրապուրված մարդկանց անպայման գնալ եւ դրսում աշխատել։ Հաստատ իրենք պիտի մի օրգան այդ գիտակցության, որ այնքան էլ ճիշտ չէր մեր հաշվարկները։ Մարդը երջանիկ է այնտեղ, որտեղ որ շրջապատված է իր հարազատներով, այսինքն մատերիալ դա չնչին բան է։ Փորձում ես ավելի շատ, քան ձեր քեզ բերում, որովհետեւ դու մի քիչ ավել գումարի դիմաց դու ուղղակի կորցնում ես քո, ոնց ասեմ, մանկությունը, քո իրական շրջապատը, քո ստատուսը, քո երկրի ներսում, այսինքն համեմատելու չի։ Շատ մասնակիցներ վստահ են, որ Հայաստանում այո, այդ նույն ռոճիկը կարող է չստանան, սակայն եթե այդ պայմանները ներեն հայ ապրելու, իրենց զավակները հայ բահելու, ես վստահ եմ, որ մեր այստեղի երիտասարդության կամ ժողովրդի մեծ մասը կփափակին դեղատրվել Հայաստան, դեղափոխվել Հայաստան։ Ես վստահ եմ ադոր։ Ամեն հայ, ամեն քաղաքացի, ով դուրս է գալիս, նոր մի միջավայր է տեսնում ու դա բերում է Հայաստան, դա մեզ զարգացնում է միանշանակ։ Իսկ հետ գալը դա ամեն մեկից որոշումն է, ես հստակ որոշումով եմ գնացել, որ հետ եմ գալու։ Չնայած հաճախ էին ասում, որ ինչի ես ուզում հետ գնաս, տես այստեղ ինչ լավ աշխատանք կա, ինչ լավ պայմաններ եւ այլն։ Չնայած նրան, որ չգիտեմ թե ինչքան ժամանակ ես դեռ կմնամ այստեղ կամ Եվրոպայի այլ ուրիշ երկրում, կարծում եմ կգա ինչ-որ մի ժամանակ, երբ որ ես կուզենամ վերադառնամ Հայաստան։ Մեր երկրում այս պայմանությամբ բարձր կվալիֆիկացված աշխատակիցների խիստ պակաս կա։ Իրականում միլիոնավոր դրամների հասնող աշխատավարձ են առաջարկում շատ ընկերություններ, այդ թվում նաև մենք, սակայն բարձր կվալիֆիկացված աշխատակիցների քանակը շատ քիչ է մեր նման երկրի համար։ Մեզ դիմում են հարյուրավոր սկսնակ մասնագետներ, բայց բոլորին չենք կարող աշխատանքի ընդունել, քանի որ չունենք այդ քանակի ավակ մասնագետներ, որոնք կարող են փոխանցել իրենց փորձը նորեկներին։ Եթե որևէ ոլորտի մասնագետ եք ու պատրաստ եք լավագույն պայմաններով իդ վերադառնալ ձեր երկիր, Render Forest-ը նույնպես առաջարկում է հայրենադարձման ծրագրեր փորձառու մասնագետների համար։ Այցելեք relocate.renderforest.com կայքը մանրամասներին ծանոթանալու համար։ Ինչպես նաև խորհուրդ եմ տալիս ստուգել այլ ընկերությունների առաջարկները, քանի որ այսօր շատերը ունեն կադրերի համալրման խնդիրներ։ Երբ որ գնում ենք Հայաստանից դուրս, Ամերիկա, Եվրոպա, որևէ տեղ, մենք շատ տրամադրված ենք գնում, որ պիտի հարմարվենք, չէ՞ որ նոր միջավայր է։ Շատ ժամանակ մենք չենք մտածում, որ դա մեզ համար ստրես է, մեր բարիկների համար դա ստրես է, այս մասին երբեք չենք մտածում։ Բայց այ երբ որ մտածում ենք հետ գալ Հայաստան, դա արգումենտ է, որ բայց ոնց գնանք հետ, դա ստրես է ինձ համար, նոր միջավայր է, դա երեխայի համար է ստրես։ Ես կգործեմ, որ այդ երիտասարդների մեծ մասը, որոնց, ասենք, շատերը արիք չեն ունեցել դեռ Հայաստան այցելել։ Մի անգամ եղբայր, մի ամիսով, 2 ամիսով, 3 ամիսով կան շփվեն, տեսնեն եւ իրանք ես վստահ եմ, որ պիտի սիրահարվեն մեր Հայաստանին։ Պիտի սիրահարվեն եւ պիտի մտածեն մնալ։ Ես էլի կողմ եմ դուրս գալ Հայաստանից, շրջել, տեսնել աշխարհը, աշխատել տարբեր մշակույթների համար, կլինի Ամերիկայում, կլինի Եվրոպայում, որտեղ որ լինի։ Բայց երբ որ Հայաստանը կարիք ունի մասնագետների ու կարիք ունի ուժեղանալու, երբ որ տանիքը, չգիտեմ, ծակա ու պետքա փակել այդ տանիքը,
պատասխանատվությունը այնքան մեծ զգացի, որ որոշեցի, որ չէ, ես պիտի իմ լուման ներդնեմ երկրի զարգացման մեջ։ Մեր ներկա Հայաստանի իրականության մեջ ունենք մի քանի հայեր, Վիեննա հայեր, որոնք այդտեղ են փոխադրվել 15-20 տարի ինչ եւ ինչ տեղեր են հասել։ Մեկը Դուրմե Գուրմեն, Դիրհանը եւ Պիերը։ Վիեննա են ուսանել, Վիեննա են մեծացել, գնացել են բան։ Մյուսը Վահե Անդոնյանը, որ մեծ վերջերս բացումը գարեց նոր մի հատ ընկերության։ Deloitte ընկերությունից ես առաջարկ ստացա ու դրա համար շատ երկար տարիներ պայքարել էի, որ իրանց մոտ անցնեմ աշխատանքի, պիտի տեղափոխվեի Վիեննա եւ համայնք ունեինք, որը շատ լավ աշխատում էր եւ ես դասավանդում էի այնտեղ, այսինքն եւ որպես անձ շատ գոհ էի եւ որպես մասնագետ աճում էի եւ կրթությունս արդեն ավարտին էր հասնում։ Մի օր ուղղակի նստեցի ու որոշեցի ուղղակի թղթին հանձնեմ ոլորտ դրական բացասական կողմերը ու հասկանամ լավ ես ուր եմ գնում։ Ի վերջո իմ ամբողջ պոտենցիալը ինչի համար եմ օգտագործում։ Եվ մի քանի պատճառներ գերակշիռ էին, որ ես վերադարձա Հայաստան։ Դժվար շրջան էր իմ համար երկուսիս համար, որովհետև ես էլ ամուսինս էլ մեծ ընկերների պաշար ունեինք, որ թողեցինք Հայաստանում, որը մինչև հիմա էլ չենք կարողանում լրացնել ու չենք էլ կարող։ Այդ արդեն մեծ օրուստ է։ Պետք է ընդգծել այն փաստը, որ այստեղ նաև ազատում են նոր բիզնեսներին այդ հարկերից, ճիշտ է։ Նաև երիտասարդ բիզնեսներին փորձում են աջակցել, ինչ որ Ավստրիայում այդքան էլ բարեխիղճ չեն։ Ես Հայաստանը դիտարկում եմ որպես բում, որպես ծնող։ Նպատակ ունես Եվրոպա մնալու, ամեն ինչին կդիմանաս։ Բայց երբ որ նպատակ ունես քո երկիրը զարգացնես, պիտի ամեն ճանապարհ գտնես, որ հետ գաս ու քո երկիրը ուժեղացնես։ Անշուշտ Հայաստանում շատ անելիքներ ունենք, ու ամեն մեկս պիտի վերցնենք մեր պատասխանատվությունը, փոխենք մեզ ու նպաստենք ինչ-որ լավ բանի ստեղծմանը։ Տվյալ վիդեոների սերիայի նպատակն է օգնել լայնացնել մեր աշխարհայացքը, տեսելով իրականությունը տարբեր կողմերից։ Հաջորդ թողարկումը նվիրված է լինելու Արաբական Միացյալ Էմիրություններին։ Եթե հավանեցիք այս վիդեոն, բաժանորդագրվեք էջին եւ հետևեք մեր հետագա թողարկումներին։ Շնորհակալ ենք դիտման համար։